Նյու Յորքում նախագահական թեկնածու դառնալու մրցապայքարի շրջանակներում Հիլարի Քլինթընը հանդես է եկել մի ելույթով, որը վերլուծաբաններից շատերը համարում են նրա տնտեսական քաղաքականության ծրագրային հայտարարություններից մեկը։ Հավատարիմ մնալով դեմոկրատական կուսակցության օրակարգին, Հիլարի Քլինթընը հայտարարել է աշխատավարձերի բարձրացման անհրաժեշտության մասին։ Նրա խոսքով, շատ աշխատող քաղաքացին պետք է նաև բավականաչափ վարձատրվի և շատ աշխատողը պետք է իրեն թույլ տա միջին խավի կյանքով ապրել։ We must raise incomes. Մենք պետք է ավելացնենք բոլոր աշխատող ամերիկացիների աշխատավարձը, որպեսզի նրանք միջին խավի ամերիկացու կյանք վայելեն։ Առանձնակի ուշադրությամբ Հիլարի Քլինթընը անդրադարձավ կրթական ծրագրերի և երիտասարդներին կրթական վարկեր տրամադրելու հնարավորությունների ընդլայնման անհրաժեշտությանը։ Every child. Յուրաքանչյուր երեխա պետք է վիճակի լինի լիարժեք իրականացնել իր ներուժը։ Քլինթընը նաև քննադատության ենթարկեց 2016-ին կայանալիք նախագահական ընտրություններում հնարավոր մրցակից հանրապետական Ջեբ Բուշի տնտեսական մոտեցումները։ Մասնավորապես, օրերս Բուշը հայտարարել էր, որ ամերիկացիներին անհրաժեշտ է ավելի շատ աշխատել։ Դրանի պատասխան Քլինթընը կարծիք հայտնեց, որ երևի թե Ջեբ Բուշը առանձնապես շատ ամերիկացի աշխատավորների չի հանդիպել, հակառակ դեպքում տեղյակ կլիներ, որ նրանք առանց այն էլ շատ են աշխատում։ They don't need a lecture. Նրանք դասախոսության կարիք չունեն, նրանք աշխատավարձի բարձրացման կարիք ունեն։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։